Շաբաթվա մեջ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ինչ որ մի գին, հա, գինի էր ցանել նրա վրա եւ նա ասում են մամայի հետքերով թեքել է։ Օ, ես շատ ողջունելի արարք, ես առաջարկում եմ Ալեն Սիմոնյան այսու հետ, երբ որ ինչ որ մի ման դուր չի գալիս արժույթ, թքի։ Մի ասա ոչ, մի հանի դահլիճից դուրս այդ համբալներին, թքի։ Ես ու շատ լավ ավանդույթ է։ Ինչ համամի չեք։ Հետո կխորտակվենք բոլորս մի գեղեցիկ օր։ Բայց պիտի մենակ թքի, թե մամային էլ կան չի, որ պետք լինի։ Է, մամա որպես բան, օժանդակ օղակ։ Թքի և կան չի, Մարիա։ Ասենք, հասկանում չէ, ու այդ մարդը մի օրինագիծ է նախաձեռնել, որով չի կարելի ծանր վիրավորանք հասցնել ինչ-որ մեկին։ Հա, իրավ նախագիծն է։ Դա այդ Ալեն Սիմոնյանը նախագիծն է։ Ի դեպ ասած, Միանա Հակոբյանը Ալեն Սիմոնյանն է, որի ոչ մի նախաձեռնություն, Արմինե, ոչ, ոչ, նրա ոչ մի նախաձեռնություն, որ ասում ես Անայի նման, ավարտի չի հասել։ Բայց կապ չունի, եթե դու համեմատեցիր, դու հասկանում ես ում հետ ես համեմատել։ Նա նատասա Աննա։ Մի փնտին, մյուս փնտին հետ։ Որովհետև մարդը ոչ մի դրան նախաձեռնություն, հիշում եք իր առաջին նախաձեռնությունը, որ դարավ բան, փոխոսնակ էր այն ժամանակ, մինչև 18 թվականը։ Եկեք բանը փոխենք, օրն երկը փոխենք։ Կոնկուրս հայտարարեցին, ուր է, գոնե մի քանի տարբերակ կպավ։ Այսինքն, սա խնդրեմն է նրանում, որ այդ մարդիկ խոսքի, գործի արժեքը չեն հասկանում։ Ինչի արժեքը հասկանում։ Անգամ հայաթում են, որ պուճուր երեխեքը, տղեքը խաղում են, եթե ասել ես, դու պետք է անես ու բերես մինչև ավարտի, հակառակ դեպքում քեզ անվանում են համապատասխան բառով և հետդ չեն շփվում, դու դառնում ես իզգոյ։ Ու հավանականությունը մեծ է, որ նման ճակատագրի արժանացել է Ալեն Սիմոնյան, հակառակ դեպքում դա չէ թքի, որտեղ թքում են վատ մարդիկ, ոնց ասեմ, ով աթքում։ Ով աթքում, ես էլ չեմ հիշում, ով ա։ Երրորդ քաղաքացի հայն է արդեն, սփյուռքահայ, ես անիրիտ մարգարանը, մարդը պայքարի ժեստ արեն, դե կելա, ինչ եք ուզում։ Հաղթանակի, բայց հաղթանակի ժեստը ցույց չի տալիս։ Ես պայքարին, պայքարի հաղթանակել, հիմա կարելի է դեր նա ժեստա չի գիտեմ։ Ես ասում եմ թող իր բաների այդ քաղաքական օպոնենտները թքի խիա բանանում, բերում, իրանց դալիճից հանում, ես չգիտեմ։ Ես գնում եմ պատվիրակություններ բան եք գալի, հետ սեղանի շուրջ։ Մեի հա, չէ, մեկ ասում եմ փող չեմ տա ձեր բանին, իմ քայլին։ Ես թքում եմ։ Արագ, ու հարցերը փակվում են։ Իմ արդեն